Կավոր, ինչ ուզում ես ասա, ոնց ուզում ես ասա, ինչ սրտիցդ գալիս է ասա, բայց այս սրա մեջ մեզ հանկարծ չմեղադրես։ Ինչի՞, ճիշտը չես կարողանում կուլ տալ։ Կավոր, դու մեր համար շարունակում ես մնալ շատ կարևոր մարդ ու հարգարժան մարդ, չնայած նրան, որ մենք բաժանվել ենք իրարից։ Ու հաստատ պետք չի մեզ մեղադրել նենց բանում, որ մենք մահվան սպառնալիքով էլ չենք անի կյանքում։ Դուք ո՞վ եք, ո՞վ եք դուք, դուք ձեզնից ինչ եք ներկայացնում, որ իմ կյանքում տեղ ունենաք, ձեզնից դաժը ձեր ծնողներն են հրաժարվել, ո՞վ եք դուք։ Մեկ ուրիշ այս խոսքերի փոխարեն այստեղ պարկած կլիներ արդեն։ Ձեզ Բալայան Սպարտակը ճիշտ է գնքել, բոմժ, բոմժ էր։ Կավոր, սուս մնալ է։ Տանո գնացինք, թողինք մնա իրա վարվող փողերի հետ։ Գնացեք, արա, դավայ, գնացեք, թե չէ եկել էիք փրկելու, հա։ Նա ձեզ նայեք, արա, ով եք դուք, ձեզնից ինչ եք ներկայացնում, ինձ նայեք, հետո ձեզ։ Դուք ընդամենը կարող էիք ինձ մոտ բանվոր աշխատել, ես ձեզ ամեն մեկիդ տնորենի պաշտոն էի տվել, դավայ ռադեղակ սաղաց տեղից։ Դու ես չպետք անեիր, Քավոր, դու վերջը ցույց տվեցիր քո իսկական դեմքը։ Դու մարդ չես, դու մի հատ հարվածով քո բոլոր արածները հողին հավասարացրեցիր, դու էլ հետը հողին ես հավասարվե։ Գնացինք։ Ինչի հանգցրին, թող վարվեր, թող ամբողջությամբ վարվեր, թող հավասարվեր հողին, ախ, ձեր… Ես ինչ անեմ, մնամ ստեղ։